Անցա գործ եմ ելել։ Հունիսի 12-ը այդ ձեզ շատ ծանրի եւ իր կողքը հավաքված իմ խումբը։ Այսպես ասած ծառայողների ճակատին է դրոշմած։ Նրանց հետ խոսեմ, թեմա էլ չկա ընդհանրապես։ Սեփազան ոստիկանապետը զգուշացրեց, ասեց, եթե օրենք խախտեն, հնարավոր է նորից վարիա երեք։ Իրենք օրենք խախտել են, իրենք հանցագործ են, իրենք ոստիկան չեն, ոչ էլ ոստիկանապետ են։ Իրենք ծառայեն, ստրուկ են եւ ուրիշ ոչ մի բան։ Մեկը պատրաստ է եթեր դրա համար։ Ես իրենց հետ, Անի ջան, ոչ ես, ոչ էլ որովե մեկ իրենց հետ ոչ խոսելիք ունենք, ոչ էլ լասելիք ունենք, իրենց ասածներն էլ թողուեն այնտեղ, որտեղ պետք է։ Հանրային որևէ կարգ խախտողը իրենք են, ապօրինություններ գործողը իրենք են, եւ եթե որևէ ասելիք ունեն Զարիա միջոցներ կամ որևէ զենքի տեսակ, թող գնան ադրբեջանցիներ դեմ։ Նկատի ունեն հանրայինը, եթեր տրամադրում է, Գառնիկ Դանելյանի հետ գնալու եք, մտնեքներ, որովհետեւ ինչ որ անելու եք, հիմա Տերևան։ Հարցազրույցի առաջարկ են արել, ինչու եք մերժում, ի՞նչն է պատճառը։ Ինձն են կանչել։ Հարցազրույց։ Այո։ Ինչի մասին։ Չգիտեմ ինչի մասին։ Ի՞նչ հարցազրույց։ Դե հիմա առաջարկ են անում ու գիտեն հարցազրույց։ Պետրոս Ղազարյան։ Թատրոնը, թատրոն։ Ինչ հարցը։ Օ, Պետրոս Ղազարյան։ Պետրոս Ղազարյանով զբաղվի Էդգար Ղազարյանը։ Չէ, նկատի ունեմ, եթե հարցերի պատասխանը ես չեմ եկել հարցերը, նախ իրենք չեն հրավիրել, որ ես կամ հատել հարցերը։ Իրենք հրավիրել են։ Երբ են հրավիրել։ Ուրեմն, շատ սիրելի ռիպսիմի, ոչ դուք եք միամիտ, ոչ ես, ոչ էլ ես ժողովուրդը։ Իրենք ոչ մի բան չեն հրավիրել, մենք որոշել ենք, պահանջել ենք եւ եկել ենք եւ պահանջին տեղ կանգնելու։ Պետք է լինի ուղղեր, ուղերձ։ Եվ այդպես, եթե ուրիշ բան կլինի, մենք կմտածենք, անենք թե չանենք։ Պարոն Ջարոստանյանը ով է։ Ձեզ ինչպես են լինում։ Ինչեր մոտ իմացած լինեին։ Սրբազան, իսկ ձեր մոտ հարց չի առաջանում, ինչու ռադիոտան մտնելու ժամանակ այս աստիճան ոստիկանական քանակ չկար, որ խոչընդոտեր, իսկ հիմա սա համարվում է ռազմավարական հատուկ պահպանվող տարածք, ու այսպես վախեցած են այս մարդիկ, վախեցած, ռիպսիմը երբ թե հասկանան։ Վախեցած, սարսափելի բան։ Երեք գիշերվանից, այո, հենց նրանից են վախենում։ Չէ, ռադիոտան ժամանակ։ Չէ, դա չէ, վստահ են մարդիկ, որ ոչ մի բան չի լինի հավանաբար։ Հիմա սրա մաս չի խոսում։ Երեք գիշերվանից, եթե ճացեն նախորդ օրվանից, իրենց ծառայությունները այս են ընկել են մեր ակտիվիստների, համակիրների ետևից։ Մինչև անգամ տարել են բաժիններ, մեքենա են կալանել, մինչև առավոտվա ուշ ժամեր, չորսի կողմեր, տեսակ հրապարակում հավաքված, երևի ամառանոցի դեմ հիմա քանի կարդոնով շարված են։ Հասկանում եք ինչ է տեղ ունենում։ Իսկ նախորդ դեր խախտում չարած հավաքել, որ դուք անունը տվեցիք, ոստիկանապետ եք կոչում։ Ինքն էլ ուղակի օրեն իր համար մի պատրանք է ստեղծում, ոչ ոչ բանը պաշտպանվեց, գերագույն ծառը է, ուրիշ ոչ մի բան։ Իսկ օրենքն ենք պաշտպանում եւ հասարակական կարգը։ Օրենք իրենք են խախտող առաջին։ Օրենք է։ Համարադրական դատարանը ինչ է արել, օրենքա պահել, թե օրենքա խախտել։ Ձեր ուղերձը ինչին է վերաբերվում։ Վերաբերելու այսօրվա իրավիճակին։ Հիմա ինչպես է գործելու մտքը։ Նայեք, ես չեմ պատասխանում։ Նոր Դանելյան, ի՞նչ է խոսելու հմեկում, ի՞նչ։ Ես, բա, ի՞նչ։ Ինչ է գործելու։